Los Angeles-ում բնակվող իմ սիրելի հայրենակիցներ եւ հետեւորդներ։ Նոյեմբերի 29-ին Լանտերման Աուդիտորիումում երեկոյան ժամը 7:30-ից կարող եք վայելել Ռոզալի ֆիլմը։ Տոմսերն արդեն վաճառքում են, այնպես որ գնեք ու վայելեք։ Հայաստանում շատ հավանել են Ռոզալին, արդեն ժամանակն է, որ Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները հավանեն։ Շնորհակալություն ուշադրության համար, փնտրեք տոմսերը, քանի որ շուտ ավարտվելու է։ Նոյեմբերի 29-ին 7:30 երեկոյան Լանտերման Աուդիտորիում։ Ձեր սիրելի Ligonç. Ելա նամակ ունես։ Հա, տաքսի է կանչել տեղումը։ Տաքսի ես կանչել։ Ահա։ Ինչ ես կանչել, կտանը ելի։ Չէ, կարիք չկա, ես կգնամ։ Էլ ինչ որ բանը չի։ Չէ, ինչի պատճառ կա, որ ինչ որ բանը ինչ լինի։ Չէ, չկա, դրա համար էլ զարմանում եմ քո այս պահվածքից։ Ռոբի, ես գնամ էլի, սպասեցնել չտամ։ Սենց բանը մի օրա, ինձ դուր չի գալիս։ Ռոբ, տիկին ալային հրաժեշտ տամ ու դուրս կամ, հա։ Ասում եմ, ջա, ստեղի շարմեն անմական համն է։ Հա, իրոք, որ իմանամ մաման չի նեղանը, միշտ ստեղ հաց կուտեմ։ Մամայի համար ընտանեկան ընթրիքը Սուրբ Ձեսա չի կարելի խախտել։ Ճիշտ է, ցերեկը ինչ ուզում ես արա, բայց իրիկունը պետք է պարտադիր խելոք սեղանի շուրջ նստած լինես։ Ժողովուրդ, բայց վատ սովորություն չի, ինքը շատ սիրուն բան կա մեջը։ Լավ եմ, ես դուրս կամ։ Սպասի, ես քեզ կտանեմ։ Չելավը, հանգիստ ստի։ Ցտեսություն արտակ։ Հաջողություն, Հրաչուկ ջան։ Ժանին կբարև ես։ Նայ ի՞նչ ախտեր, վատով չեմ ասում։ Տղեն լավ էլ կարքին տղա է, չէ՞։ Որ հիմա նայում ես, ով կգնար 10 տարի բանտ կնստեր։ Մարդ առանց ինչ-որ խնդրի գնաց նստավ։ Իսկական են գերել։ Արտակ, ինչի՞ էս այդ թեմայի մեջ այդքան խառը։ Խառը չեմ, Էմիլ ջան։ Ուղղակի ինֆորմացիան այնքան շոկային էր ապել, որ միջև հիմա հետ չեմ կարող գամ։ Լավ, արի մի բան պայմանավորենք։ Իմ ու Ժանոյի թեման թող մնա իմ ու Ժանոյի մեջ։ Այդտեղ երրորդ մարդը ավելորդ է։ Ես կասեի ոչ թե ավելորդ է, այլ վախենալու է անգեր։ Չգիտեմ որտեղից սկսենք։ Խոսեցինք ու ըստ էության ոչինչ չասեցինք։ Որովհետև շատ ասելիք կա։ Այդ թվում հարցեր։
որոնց պատասխանը ժամանակին չստացա։ Խուսափեցիր։ Կարծում եմ անցյալը փորփրելու կարիք չկա։ Սխալվում ես, Շաքե։ Այս պահն ու ներկան հասկանալու համար հենց պիտի փորփրենք մեր անցյալը։ Ուզում ես ներողություն խնդրեմ առածիս համար։ Չէ, հակառակը։ Ուզում եմ չարածի իմաստը բացատրես։ Ոնց ու ինչի սենց ստացվեց։ Պետք չի երեխայի ներկայությամբ այս զրույցը սկսել։ Ցավոք դու արդեն Ժակլինին խառնել ես այս պատմությանը։ Որովհետև Ժակլինը այդ պատմության մի մասն է։ Բայց չէի ուզի, որ այդ պատմության բեռը մեզ հետ հավասար կիսեր։ Ինձ թվում է այս պատմության բեռը հենց Ժակլինն է։ Կան թեմաներ, որոնք երեխաների քննարկելու բանը չեն։ Ես սովորական երեխաներից մի քիչ ուրիշ ձևով եմ մեծացել։ Այդ երևում է։ Ժակլինը խնդրում եմ մի խառնվիր, լավ։ Իսկ ես քեզ խնդրում եմ, որ ես մարդուց ոչինչ չպահանջաս։ Ամեն դեպքում գոնե մենակ իմ մասով։ Որ մեկ-մեկ իրավունքների ու ազատության մասին պատմելուց առաջ խոսեր նաև պարտավորությունների և պատասխանատվության մասին, սենց չէ լինի։ Իմ դաստիարակությամբ զբաղվել պետք չի։ Ես ունեմ շատ լավ մամա։ Ժակլինա։ Մամա, որի խոսքը հարգել չես սովորել։ Լավ եմ արել։ Լավ, ոնց հարմարա։ Կարծես թե սիրուն ձևով ձեռքերդ լվանում ես, հա, Ռոբ։ Չէ, ուղղակի ձեռքերս թաթախելուց առաջ ուզում եմ մի փոքր ծանրու թեթևանեմ ու հասկանամ իմաստը։ Դե եթե երեխայիդ ընդունելու համար իմաստ ես փնտրում, ուրեմն ավելի լավա չգայիր։ Ես քեզ ոչինչ չունեմ էլ ասելու։ Մինչև քեզ գտնելը, այստեղ էլի եմ եղել, ուխտ էի արել, որ հենց քեզ գտնեմ, քեզ հետ միասին գամ այստեղ։ Հիմա եկել ենք պայմանի ձեր մասը կատարելու։ Մեր մասը, տղա ջան, իմ ու քո մասը։ Շնորհակալ եմ, թույլ չտվեցիր կյանքս անիմաստ ավարտվի։ Եմ ասում, դուրս ար ես տնից, ով որ համարձակվեց իմ երեխեքի ունեցածի վրա աչք դնել, մի վարկյա չեմ մտած, իմ արդասպանքը դարում։ Մարդու դես ուզում ես սպանես, ղևոնդի վրա ես դանակ քաշում, այ բոմժ, ուստ է դանակ ասում եմ,
Հարկդ շատ տեր։ Շնորհակալ եմ, որ թույլ տվեցիր այսքան տարի անց ինձ հայր զգալ, գտնել որդուս, վայելել նրա ներկայությունը։ Երախտապարտ եմ ամենակարող տեր, որդիս իր ներկայությամբ իմաստավորեց կյանքիս ամեն վայրկյան։ Թույլ դուր տեր, թույլ դուր ընդունել այս մարդուն որպես հայր, գիտես հեռու եմ կեղծիքից, չեմ կարող սեր խաղալ, եթե չկա, ջերմություն տալ, եթե չեմ զգում, օգնիր ինձ որդի լինել նրան։ Մի խաչել ես եմ կապնեցնելու, շնորհակալ եմ, Սուրբովանեսը թող կատարի իր դուրն եկող բոլոր մարդկանց երազանքները։ Հավատքը հզոր զենք ա, ամենազորեղ զենքն ա հավատքը, պիտի հավատաս առանց երկյուղելու։ Սարի, իչն ենք հաց ուտես, հա? Ես չեմ ուտում, դու գնակեր, բայց մենակ չէ, պապա ես էլ կան չի թողոն կերակցիք ես։ Ժակլինա, դու արդեն ինձ բարկացնում ես։ Բարկացնում եմ, դու էլ հրաժարվի ինձանից։ Վալես, ես քեզ քանի անգամ ասեմ, որ պապային ժամանակ ա պետք քեզ ընդունելու համար։ Ինքը քեզ չի ընդունում, ինձ ոնց պիտի ընդունի։ Ինձ իրավունք ունի չընդունելու։ Իսկ երբ համոզվի, որ դու իր աղջիկն ես, քեզ հաստատ կընդունի։ Դու ժամանակ չես տալիս, ոչ ինձ, ոչ իրեն։ Իսկ դու ինչի ես միշտ ինձանից դժգոհ։ Որովհետև դու քեզ երեխայի պես չես պահում, Ժակլինա։ Ես նայում եմ քեզ ու զարմանում եմ։ Դու ամեն ինչ անում ես, որ հասնես քո ուզածին։ Դա շատ լավ գիծ է, բայց ոչ այս տարիքում, դու երեխա ես։ Երեխա եմ, բայց դու ինձ ստիպեցիր իմ տարիքից շուտ մեծանալ։ Դու հիմա անպատասխանատու հայտարարություններ ես անում։ Ես ամեն ինչ անում եմ, որ քո կողքին լինեմ, որ քեզ օգնեմ ամեն հարցում, ու դու հիմա կանգնում ասում ես, որ ես եմ մեղավոր, արդար չի, Ժակլինա։ Ժակլինա, Ժակլին, նստի հեսա դեղերդ կբերեմ։ Պապո երեխա չես, ինչի չթողեցի շտապօգնությունը քեզ տանի հիվանդանոց, նորմալ բուժում կնշանակեին։ Դե արդեն ամեն ինչ արեցին, էլ գնում էի հիվանդանոց ինչանի։ Պապ, ինչի էիր ուզում կյանքիդ վերջ դայիր։ Ես չեմ ուզում, որ դու երբևէ նեղվես ու տանջվես իմ պատճառով։ Պապ, ինչի ես տենց ասում։ Ճիշտ ասա, այդ քայլին ես գնացել, որովհետև այն օրը հիմարություններ եմ, չէ՞ դուրս տվել։ Ես մարդ եմ, մարդով չդիմացավ իրար հաջորդող անհաջողություններին։ Պապ, անհաջողությունները ժամանակավոր են։ Գիտեմ, բայց աղբորիցդ հետո կյանքը մահացավ իմ մեջ, մարդը մահացավ իմ մեջ, ու սկսեցի չարանալ կյանքի հանդեպ։ Պապ, ինչ էլ որ լինի, դու չպիտի չարանաս, պիտի ուժ գտնես քո մեջ ու ապրես։ Չգիտեմ։ Պապ, աշխարհում դեռ չի եղել մի գիշեր, որ չլուսանա։ Նման քայլերի գնալուց առաջ պիտի հիշես, որ կան մարդիկ, ովքեր քեզ շատ են սիրում,
Ես քո կարիքը շատ ունեմ, պապ ջան։ Խնդրում եմ քեզ։ Մամայի ցավը չաղթարած, ինձ նոր ցավ մի տուր։ Մի համաչացրու, խնդրում եմ։ Ես վստահ եմ, եթե այդ քայլին գնալուց առաջ գոնե մի վայրկյան Նարեկի մասին հիշեիր, դու երբեք նման բան չէիր անի։ Հիմարություններ։ Հարածս ուղղակի հիմարություններ, պահիտակ պողտկում ընդամենը։ Պապ ջան։ Իմ աղջիկ։ Ղերո։ Այ տղա, ես դու մեռած չես, աղջիկը ձանգել է, ասում է պապան մեռել է, ես էլ վազելով, լեղաճակ լինելով եկել հասել եմ տուն, մտածում եմ վերջ, այլ Ղևոնդիս չեմ տեսնի։ Եթե աղջիկս մի քիչ ուշանար, էլ չէիր տեսնի։ Ես չհասկացա, դուք ես սրտաճմլիկ ներկայացումը հերու աղջիկ իմ համար եք բեմադրել, թաքնված տեսախցիկ, հա՞։ Ձեզ հետաքրքրում է Անժելետ անտեր Վարսավիրանոցից ո՞նց եկավ հասավ ստեղ։ Ուհ, հետաքրքիր է։ Ո՞նց եկար կյանք։ Այ չեմ հիշում ո՞նց եկա, մենակ հիշում եմ, որ աղջիկը զանգեց ու անհասկանալի բաներ խոսեց, ես մեռա այ աղջին, դեղ մեռա մինչև հասա տեղ։ Եթե շատ վատ չլիներ, չէի զանգի, ինչ անեմ, որ չգնաց հիվանդանոց։ Լսի, այ Ղևոնդ տղա, դու ինձ ուշադիր լսի, ես ամբողջ ճանապարհին քո մասին էի մտածում, դու այդ ինչ ես որոշել, էլի, ինչ ա քո մտքով անցել, որ կյանքիդ ուզեցել ես վերջ տաս, դու ուզում ես ինձ ամբողջ աշխարհով խայտառական ես, հա, իմ երեխեքի վիզը ծուռ թողես, չես համաչում։ Աշ, ես գիտեմ քո էներգիան տեղն ա, բայց իմ վրա հալ չկա, հետո կխոսենք։ Աղջի, ճիշտն ասա, կարող է դու ես նորից հորդ այն վիճակին հասցրել, որ նա առանց իր սիրույն հրաժեշտ տալու որոշել է գնա այս կյանքից։ Իմ աղջիկն ա փրկել ինձ։ Ճիշտ ա ասում։ Հետո, դու հեչ խելքդ գլուխդ չես ուզում հավաքես, կարելի ա մարդուն ամբողջ օրը սենց ստրեսի մեջ պահել, հերիք չէ տունը բանկի տակ դրեցիր, հետո վառեցիր, մեզ քցեցիր դռնեդուր, հիմա էլ որոշել ես կյանքիդ վերջ տաս, մարդ ենք էլի, մեղք ենք, ես ինչ ես անում դու մեր հետ, կնոջից հետո լավ բան չէիր սովորի, չնայած են խեղճը երբ ինքնասպան եղավ, սպանեցին։ Չպորձես մորս հասցեին ինչ որ ավելորդ խոսք ասես, հասկացա՞ր։ Աղջիկ ջան, բայց ես ինչ ասեցի։ Կարիկա ասելու, որ Հելայի հետ պիտի անկեղծ լինես տղաս։ Մամի, ես Հելայի հետ միշտ անկեղծ եմ եղել ու կլինեմ։ Խնդրում եմ քեզ, Ռոբ, քո մեջ ուշ գտի, խոսիր Հելայի հետ, ու մենք պատմիրեմ, պես ինչպես կատաղաս։ Մամ, հիմա չեմ կարող։ Բայց ասացիր անկեղծ ես լինելու տղաս։ Մամ, ես միշտ անկեղծ եմ եղել։ Ես երբեք ստոր քայլի չեմ գնացել Էլայի հանդեպ։ Այս ընդամենը իմ անցյալն է։ Անցյալը քեզ երեխայ ա տվել տղաս։ Իսկ որտեղ է այդ ապացույցը, որ այս երեխան իմ երեխան է։ Դե, չգիտեմ, այդ Շաքեի խոսքը… Մամ, Շաքեի խոսքը ինձ համար բացարձակ արժեք չունի։ Մտածում ես, որ խափում է քեզ։ Ռոբ, ես քեզ խնդրում եմ, ես քեզ աղաչում եմ տղաս, ես քեզ խորհուրդ եմ տալիս, ստի հիման վրա ընտանիք մի ստեղծիր։ Դա հավոր բան, Ռոբ։
Մամ, ես ցանկության դեպքում էլ չեմ կարող ստել Էլլային, քանի որ ես ատում եմ սուտը։ Իսկ հիմա Էլլան ոչինչ չի իմանա։ Ամուսնությունից հետո կխոսեմ։ Մինչև այդ ես կպարզեմ Շաքեն խափումը, թե ուշացած ճշմարտությունն է ասում։ Հիմա Էլլան այնքան հասուն չի, որ ճիշտ ընկալի իմ ասածը։ Բացի այդ ես չեմ ուզում իրան կորցնեմ։ Լավ չես ինձ ես հանգստացնել տղաս։ Ես պաչկները որ տեսնում են մանկությունից է միշ։ Ես էլ։ Դե ուրեմն, սա մի առիթ է ինձ համար, որ քեզ հետ քո մանկության վայրն է մեկը։ Մարդը ամբողջ կյանքում երջանկություն է փնտրում։ Այնինչ, երջանկությունը շատ բարձ բաների մեջ է դակնված։ Այ հիմա նստած ես չի կողքիս։ Ես արդեն երջանիկ եմ։ Ամեն ինչի մեջ էլ կարելի է երջանկություն գտնել։ Ուղղակի ցանկություն է պետք։ Ուզում եմ սրանից հետո ամեն վարկյան ինձ հետ լինես, որ վերականգնեմ քեզ այդ չապրած օրերս։ Իսկ ես ուզում եմ դնոթը թե ստանեք, որից հետո… Էլ չխոսես դրա մասին։ Ինձ սխալ եք հասկանում, ես դա չեմ ուզում նրա համար, որ ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցեմ։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք հանգիստ ապրենք։ Լավ, եթե դու քեզ դրանից լավ կզգաս, ոնց ուզես այնպես էլ կանենք, բայց մի խնդրանք էլ ես ունեմ, ուզում եմ գնանք իմ տուն, մեր տուն, քո տուն, միասին։ Չէ, չեմ կարող։ Խնդրում եմ։ Լավ, որ այդպես է մի բան էլ ես խնդրեմ, Ռոբերտի հարսանիքի քավորը կդառնաք։ Մեծ սիրով, եթե ինքը կցանկանա։ Ոնց որ իր դժբախտություն բանիկի մենք լեզու ենք գտնում։ Մեզ բարի ախորժակ։ Բարի քեզ բան։ Ահա, մի ուզվի, եսը։ Մենակ թե ես կոմոտ չեմ եկել։ Բնական է, դե դու Գաբրիել հրեշտակապետիդ ես փնտրում, ասեմ քեզ նա այստեղ չի։ Ես եկել էիր կլորի գումար փնտրելու, այլևս չես կարողանում իմ դավաճան աղջկա սպահել, հասկացար, որ Ադամյաններին փեսա դառնալը քեզ համար չէր։ Ես անճար չեմ, որ իմ ընտանիքը չկարողանամ պահեմ։ Փառք Աստծո, ձեռքել ունեմ, ոտքել ունեմ, հաստատ մի բան կանեմ ընտանիքը սպայելու համար։ Իսկ ինչ վերաբերվում է Ադամյաններին փեսա լինելուն… Դու զգուշ եղի այդ ազգանունը տալուց, որովհետև ամեն վարկյանին կարող է իմ համբերությունս հատի ու քեզ հետ վատ բան տեղի ունենա։ Իսկ իմ համբերությունը արդեն հատել է, ես չեմ կարող քո տղու գործած հանցանքը ուսերիս առած ապրել։ Ահա,
ծանրությունը թեթևացնելու համար քեզ կլորի գումար ա պետք, հա՞։ Ես քեզ չեմ մեղադրում, որ դու բոլորին քո արշինով ես չափում ու մտածում ես, որ ամեն հարց կարաս փողով լուծես, որովհետև առաջնահերթ քո կյանքում փողն ա։ Ես չեմ եկել փող ուզելու, եկել էի ազատ վանեկիչին զգուշացնելու, որ ես չեմ պատրաստվում լռել, որովհետև այն տղայի հայրը, ում Էմիլը ժամանակին սպանել էր, ինձ ամենուրեք հետապնդում ա։ Ինքն է քեզ գտել, թե դու ես նրան գտել։ Որ մեզ լարված պա ես, բայց ասեմ քեզ, սխալ հաշվարկ ես արել, չի անցնի։ Ավելորդ ա ձեր հետ խոսալը։ Ավելորդ ա ինձ ահ տալը։ Ինչի ա քեզ հետապնդում, հա՞, ինչի, քո արածների համար։ Դու քո արածների համար վաղուց պատասխան ես տվել։ Չէ, որովհետև գիտի, որ ես չեմ իրական հանցագործը։ Պատենց ասա։ Դու ես նրան ասել, որ մաքրվես, որ մեզ պատին դեմ տալու պատճառ ունենաս։ Կասես փող տվեք, թե չեք ասեմ, որ Էմիլ Ադամյանն ա եղել արյունոտ ձեռքերով տղա։ Ես ես անուն տվող լինեի, արդեն է տարած կլինեի, բայց ես լուրը մնացել առաջի հերթին հրաչուկի համար, իսկ երկրորդ Էմիլի, անկախ ամեն ինչից ինքը իմ ընկերն է։ Տեր, ահա եկել եմ, դուրդ եմ եկել, տեր, ապաշխարելու եմ եկել, տեր, մեղքերիս համար թողություն խնդրելու եմ եկել, դու գիտես, տեր, երկար տարիներ քո պատվիրանների համաձայն եմ ապրել, մինչև են պահը, երբ Ռոբերտիս կտա, երբ կործրած որդուս ցավը հաղթահարեցի Ռոբերտիս մայր լինելով, ինչ էլ իմ մեղքը լռություններ, ես չէի ցանկանում Ռոբերտիս իմանար, որ ես չեմ իր հարազատ մայրը, բայց ես այնքան սիրեցի իմ որդուն, այնքան սիրեցի, որ մոռացամ ես բաժանող անջրպետը, ես ինքս ինձ խապեցի, տեր, ես ուրացա չստելու քո պատվիրան։ Մարդարարած տկար, միշտ որ կարողանում է փորձություններ հաղթահարել, ես համաձայնվեցի քո կամքին հակառակ գնալ, մի որդու զոհաբերելով, փորձեցի մյուսին պաշտպանել կես իրականությունից, այո, տեր, Լևոնս ինձ որդի ա, բայց ես դավաճանեցի նրան, հա, ես Ռոբերտիս չկործնելու երկյուղից դավաճանեցի, ես մեղանչեցի, տեր, մեղանչեցի։ Thank you.
ամենամաքուր մարդն անգամ կարող է կեղտոտվել, կարող է մտնել մեղքի ծովի մեջ, ավելի ու ավելի խորը լողալ և չզգալ դա, երբ խոսքը վերաբերվում է իր զավակին, բայց ես ապաշխարում, ես թողություն եմ խնդրում Տեր, թողություն տուր մեղավորիս, ես ինչ ես փոքր մարդ եմ, ես չեմ կարող փոխել այն ինչ ի վերուստ է որոշված, ես հիմա խոստանում եմ Տեր, խոստանում եմ, վաղ թե Ռոբերտս, թե Լևոնս, կիմանան ճշմարտություն, ես խոստանում եմ Տեր, ներիր ինձ, ներիր. Պապ? Իմ տղա, ամեն ինչ նորմալ է, մի մտածի։ Պապ, դու մեզ չես սիրում։ Ոնց ես նման բան ասում։ Պապ, եթե սիրեիր, չէր փորձ ինքնասպան լինել։ Եթե հիմարությունն ո՞վ է քեզ ասել։ Մաման ասել, ու այդ հիմարություն չի ինք, ինչ ճիշտն ասել։ Չէ, իմ տղա, ուղղակի վատ էի զգում, շատ դեղ խմեցի, լավ այլ շուտ եկավ, որ ամեն ինչ բարի հաջող ավարտվեց։ Պապ, խոստացի, որ էլ տենց բան չես անի։ Հանձերոցիկ երևույթը, ոնց որ հատուկ իմ համար ստեղծված լինի, որ այս ես նստեմ առանց շարժվել ու շուրջ բոլորը սաղտահան է, շատ հարմար է, շատ։ Ես քեզ ասեմ, Բալես, ինձ թվում, ախ Ռևոնդիս գլխի հետ մի բան է ինչի, ուղղակի ես պահին ձեռս փող չկա, էլի, որ ձեռս փող լիներ, ես նրան մի հատ հոգեբուժի մոտ կտանեի։ Լսում ես, քո հետ եմ, ասում եմ ձեռս փող չկա։ Լսում եմ։ Դե շատ լավա, որ լսեցիր, բայց լսելը քիչ է։ Կյանքը, սիրունս, դու պտի գնաս աշխատես, պտի գնաս աշխատես, մորդ մի բանով օգնես, ես լրիվ մենակ եմ մնացել, հեսա որ դու էլ ամուսնանաս գնաս, ես ամբողջ տան հոգսը մնալու է իմ վրա, տուն, վարձ, երեխեք, հիմա հիվանդ ամուսին, ես մենակ, այդքանը ոնց եմ անելու։ Պապան հիվանդ չի։ Ոնց հիվանդ չի է, լավ էլ հիվանդ է, որ հիվանդ չլիներ, տենց ախմախ բան կաներ, լավ է էլի, են առողջ ժամանակները մերդ վայելեց, հենց հիվանդացավ, կտակեցից, իքը մերավ գնաց, սպասի, բայց որ չես սարքել ուտեմ, չես որոշել, չէ, ժամը քանիսնա, դու մինչև հիմա չես որոշել, ինչ ես սարքելու, էլի է ծանր գործը մնաց իմ փխրուն ուսերի։ Սպասի, սպասի, տեսնեմ ես որ ինչ կաստեմ։ Վայ, ես էլի բացեցի ես նկարները տեսա, ես էլի ուշկս կգնա կնգնե։ Մսեր, այ հենց ես թար մսից էլ ուզում եմ, այս թար մսից, որ պատվիրեմ, մի հատ քո ձեռքով ես թար մսով ընտիր խաշլամակ սարքես, միսը ես կուտեմ, բուլյոններ, կտանք պապան կխմի, հիմա իրան պետք է, էլի թող խմի, մի քիչ կազդուրվի Ռևոնդս, գույնը հեչ դուրս չի գալիս, հեչ։
գրողի ծոցը բոլոր կասկածները։ Ամեն ինչ ճիշտ լինի։